Ալյանս կուսակցության նախագահը հայտարարել է, որ ընտրություններին չի հավատում, ընտրություններով իշխանություն փոխելուն չի հավատում։ Ուրիխանյանն ասել է, որ Հայաստանից դուրս է եկել մերժելով քաղաքական համագործակցության Փաշինյանի առաջարկը ու հետո սկսել է բացահայտումների շարքը։ Նա ընդգծել է, որ լայն ժողովրդական զանգվածային շարժմամբ պետք է հեռացնել գործող իշխանությանը։ Օգտվեք Տիգրան Ուրիխանյան YouTube-ի ալիքից, օգտվեք նաև Facebook-ից, Telegram ալիքից, սոցիալական ցանցերից, ու ես առիթն օգտագործում եմ այս նախընտրական քարոզչության ընթացքում ստիպված մեզ տրամադրվող սակավ եթերները, որպեսզի ձեր ուշադրությունը բևեռեմ այնտեղ։ Նայեք այնտեղ ինչա տեղի ունեցել, ինչի մասին եմ պատմել, ինչ եմ ասել, ինչպես եմ Հայաստանի սահմաններից դուրս ղեկավարել իմ ու ընկերներիս ստեղծած կուսակցությունը, մնալով իսկական արմատական ընդդիմադիր դիրքերում, ինչպես եմ աշխատել հայ համայնքի հետ, հայրենասեր իսկական պայքարի պատրաստ ու մասնակցող ընկերների ու գործընկերների հետ, որպեսզի այսօր հասնենք ընտրությունների օրվան։ Ընտրություններս բացառապես նրա համար են, որպեսզի ընդդիմությունը ստանա հնարավորինս շատ քվե, հատկապես մեր նման արմատական իսկական ընդդիմությունը, որպեսզի ակումուլացվի այն կրիտիկական զանգվածը, որը սրանց ընտրություններ կեղծելու արդյունքում դուրս է գալու փողոց։